Ողջունում եմ բոլորին, Ալֆանյուսի հյուրն է, հայտնի դերասան Վարդան Պետրոսյանը։ Բարև ձեզ, պարոն Պետրոսյան։ Երեք ամսի 23-ին ապրիլի դուք Մոսկվայում ներկայացում տվեցիք, ինչի մասին է ներկայացումը եւ ոնց անցավ ներկայացումը։ Ին վերջին մեր ներկայացումն է օրորոցային պատվիրան։ Ես արդեն հյուրախաղերը ներկայացման սկսել եմ արտերկրում, որովհետեւ ներկայացումս խաղացել եմ անցյալ տարի մայիսից մինչև հոկտեմբեր, նոյեմբեր Երևանում եւ Հայաստանի տարբեր քաղաքներում մարզերում։ Հիմա արդեն արտասահմանյան շրջագայությունն եւ եկա Մոսկվա։ Մոսկվայից հետո երկեք շարունակվի։ Շատ ուրախ եմ, որ Մոսկվայում հանդես եկա հերթական անգամ եւ շատ ուրախ եմ, որ շատ լավ ընթացավ։ Հանդիսատեսը իսկապես հասկացավ, ինչ եմ ուզում ասել։ Ներկայացումը ինքը որպես միջոց օգտագործում է մեր էպոսը, Սասունցի Դավիթ, մեր էպոսը։ Ես փորձել եմ էպոսի միջոցով եւ էպոսը այսօրվա կյանքին համադրելով մեր շատ լուրջ, մեր լրջագույն խորքային հարցերը արծարծել եւ մարդկանց ներկայացնել։ Եվ արդեն դա հասկացան։ Տխրեցնել, ցավացնել, ինչպես միշտ ծիծաղեցնել երբեմն։ Եվ վերջում նաեւ հերոսացնել։ Ուրախ եմ, շատ ուրախ եմ։ Գիտեք, ինձ համար որպես հեղինակ կատարողի շատ կարեւոր է, որ իմ խոսքն է հասնում տեղ։ Ոչ թե կատարողական որակը, արտիստիկ մակարդակը եւ այլն, այլ արդյոք խոսքս հասավ մարդկանց։ Վստահ եմ, արձագանքներն այդպիսին էին, որ դա մարդկանց հասավ, մարդկանց սրտի ներկայացումը կապավ։ Ավելացնեմ, որ շատ լավ ներկայացում էր, շատ լավ թատրոն էր, շատ լավ պրոֆեսիոնալ անձնակազմով, շատ գոհ եմ, ուրախ։ Պետրոսյան, դուք ասացիք, մարդիկ հասկացան։ Այսօր ապրիլի 24-ին մենք բոլորս հիշում ենք ցեղասպանության մեր զոհերին։ Տեսեք, ես մարդկանց հետ ոչ տարբեր թե Հայաստանում, թե օրինակ Ռուսաստանում մեր համայնքի մարդկանց հետ խոսում եմ, շատերի մոտ այսպիսի միտք է հնչում, ասում ենք նոր ենք հասկանում, ինչպես եղավ ցեղասպանությունը, դիտելով այն, ինչ կատարվեց Արցախի հետ, այլ տարածքների հետ Հայաստանի։ Եվ դուք այդ թեմը շատ եք շոշափել ձեր ներկայացումներում, բայց ոնց հասկանում ենք, խոսում ենք, բայց ի վերջո մարդիկ միջևս չեն հասկանում։ Եվ ամեն անգամ մեր ժողովուրդը կրկնում է նույն սխալները, նույն ողբերգության մեջ ենք մնում։ Ունեք ձեր կարծիքով ինչու է այդպես։ Ես հարցում եմ, որ մարդկային հիշողությունը կարճ է։ Մարդուն պետք է պարբերաբար անընդհատ հիշեցնել։ Բաներ կան, որի մասին պետք է պարբերաբար անընդհատ խոսել։ Եվ ես այդ իմաստով միշտ ասել եմ, միշտ խոսել եմ այդ մասին, սովորենք հրեաներից։ Նրանք ունեն ցեղասպանության մի մեծ մշակույթ։ Եվ իսկապես շատ բան կարելի է սովորել նրանցից։ Շատ բան։ Իմ ներկայացումը կոչվում էր օրորոցային պատվիրան։ Բոլորովին պատահաբար չի դա ընտրված այդ վերնագիրը։ Պատվիրանը մանկան երեխային օրորոցից է տրվում կրծքի կաթով։ Տեսեք, հրեաները 10 պատվիրանին, գլխավոր պատվիրաններին ավելացրել են այսօր ևս նոր մի պատվիրան, 11-րդ պատվիրան։ Եվ գիտեք դա որն է։ Պետք է զարմանաք։ Դա այնտեղ մի սպանիր, մի ուղացիր, մի շնանաճը, մի մոռացիր, չմոռանաս։ Տեսեք, ինչ հանճարեղ լուծում է, հանճարեղ, տեսեք, պետություններ են, հարաբերություններ են, վաղ միսօր ով ում հետ ինչ ասես կարող է ստորագրել, բայց նրանք չմոռանալու գործոնը, կարևորությունը բերել այսօր դարձրել են հոգևոր պատվիրան։ Մայրը օրորոցի ասում, անեցք քեզ, եթե դու մոռանաս, դու ի՞նչ գործ ունես, դու հիշիր պապերիդ ինչ են արել։ Եվ ամեն պետություն մեկի այդ ժամանակ ժակամավրել պայմանագրեր կկնքեն, կբարի շենք, այդ ուրիշ բան է։ Օրինակ սա պետք է վերցնել, օրինակ տեսեք, օրոցային պատվիրան, մի մոռացիր, չմոռանաս, եւ սա բարբերաբար պետք է հիշեցնել։ Մեր կրթության սերայում դա պետք է անպայման տեղավորվի ամենայն լրջությամբ, ընդ որում այստեղ մի վտանգ էլ կա։ Ոչ թե պետք է անդա ցավ պատճառել, ասելով գիտես, մեզ կոտորեցին, ես մտորեցին, դա այդպես չի։ Լրջորեն պետք է կարողանալ ուսումնասիրել խնդիրը ամբողջ շորքով, հետևությունների գալ, եզրակացությունների, եւ այդպես հրամցնել սովորող մարդուն, ուսանող մարդուն, ավելորդ ցավ պատճառելներ իսկապես լավ բան չի, դա վտանգավոր բան է, դա բարդույթավորում է մարդկանց։ Հայերի մի մեծ մասը ուզում է մոռանալ այդ ցավը, ասում է, ես որպես հայ էլ չեմ դիմանում։ Գիտեք, իսկապես դժվար է լինել հայը, հայ մարդ լինել աշխարհում հեշտ չի։ Այդ խաչը, ցավի խաչը տանելը մարդի հոսաբար հեշտ չի, շատերը բնազդաբար փորձում են մոռանալ։ Ես ինքս ինչու եմ անմիջապես ոգևորվում այս նյութի մասին խոսելիս, ախր իմ հայրը, ոչ թե պապս, հայրս վերապրող է ցեղասպանության։ Փոքրիկ 3 տարեկան հորս
փախցրել Մանասկերտից, ինչ որ կերպ բերել է նա Գյումրիվա այն ժամանակվա Ալեքսանդրապոլի որբանությունը մեծացել այրս։ Մեր տանը ես մասին միշտ խոսել են։ Ես փոքր երեխա արդեն ես խոսակցություններին ծանոթ եմ եղել, Բաքում տղաները չէին խոսում այդ մասին։ Բայց երբ ես վերելք ներկայացում էի պատրաստում 90-ամյակներ այդ ժամանակ ցեղասպանության, բավական լուրջ գրականություն ուսեցի ուսումնասիրել և արտասահմանում, ֆրանսա լեզու, մի բան, որ մեզ մոտ հրատարակված չի։ Եվ ես հասկացա, որ ես ոչինչ չգիտեմ։ Մենք ոչինչ չգիտենք մեր ցեղասպանությունից։ Մեր ցեղասպանությունը խորապես ուսումնասիրված չի։ Փաստաթղթերը սպասում են թերթողին, կարդացողին, ուսումնասիրողին, որ վերլուծվի և բացահայտվի և հատիկ առ հատիկ բացատրվի և անպայման ժամանակ առ ժամանակ հիշեցվի։ Մի բան էլ ասեմ, երբ ես ուսումնասիրում էի այդ գրքերը, կարդում էի, հավատացնում եմ 3-4 էջ կարդալուց հետո ես թողնում էի, իջնում էի, թեյ խմելու, սուրճ խմելու, չէի դիմանում, անհնար է կարդալ։ Այդ ծանր գրականությունը անմարդկային բան է պատահել մեր ազգի հետ, անմարդկային վերքեր ունենք մենք։ Հիմա, բայց մի ուրիշ զարմանալի բան, հիմա ես պարբերաբար ամեն օր 2-3 էջ կարդում եմ, և ես ինձ ամեն օր կարծես աստվածաշունչ կարդացած մարդ, աղոթքի մեջ շունկած մարդ, այդ փոքրիկ ցավը ամեն օր վերապրելով ինձ ավելի ազնվացած եմ զգում։ Հավատացեք, ցավը, վերքը, սուքը ազնվացնում է մարդկանց։ Նկատել եք թաղումների ժամանակ ինչպես են մարդիկ իրար մի տեսակ բարեկամանանում, այն 2-3 եղբայրները չեն խոսում, բայց մեկի վշտի մեջ գալիս են, իրար հետ ներում են, հետո իհարկե սկսում է ամեն ինչ։ Այդ սկոմոտիվը կարող է լավ բան ծառայել, կարող է վատ բանի ծառայել, պետք է դա ճիշտ օգտագործել։ Հիմա այսպիսի մի բան տեղի ունեցավ, մենք բաց բրախեցին գնաց նյութը, պետք է նորից բերել, ուսումնասիրել, լրջորեն, խորքային, մասնագիտորեն ուսումնասիրել, հետևությունների գալ, կարողանալ սպիացնել այդ վերքը, որ մեր մեջ կա, այդ բարձրացնել գիտակցության մակարդակ, հասկանալ ինչ է եղել և նոր հասկանալ ինչ անենք, որ դա չկրկնվի։ Քանի դա դեռ մենք չենք հասկացել, մեր առջև դրված չեն այդ պոստուլատները, մենք անընդհատ կրկնվելու ենք։ Պետես, ընտեսեք, դուք բերեցիք, շատ ճիշտ օրինակ բերեցիք Իսրայելի հրեաժողովի, որոնց հենց չկրկնվելու համար այդ ողբերգությունը կառուցում են իրենց պետությունը, ամբողջ ինստիտուտն այնպես, որ չկրկնվի, բայց մենք տեսնում ենք, օրինակ, երեկ Էրդողանը խոսում, խորհուրդ է տալիս հայերին մոռանալ անցյալը, որպեսզի նորմալ ներկա լինել և ապագա, բայց ամենատարօրինակը նաև Հայաստանում են արդեն այդպիսի հայտարարությունը, ձեր կարծիքով այդ ճանապարհը կբերի այդ նպատակների և ուր կտանի հայ ժողովրդին։ Մենք մոռանալու իրավունք չունենք։ Ես միշտ ասում եմ, սովորենք հրեաներից, մենք մոռանալու իրավունք չունենք։ Էրդողանը խորհուրդ է այդ տիրան։ Մի քիչ ավելի վտանգավոր է, որ մերոնք են սկսում տուրք տալ, բայց ես հուսով եմ, որ սա այն քաղաքական դիվանագիտական խաղն է, որ փորձում են խաղալ։ Իհարկե, գիտես ինչ կա, ասում են սատանի մայլուն քանդրվածություն մի արա, ես չգիտեմ մերոնք ինչքանով են կարող այդ խաղը խաղալ, նրանք փորձված դիվանագիտությունն են, մենք դեռ անփորձենք շատ, բայց ես մի բան ձեզ ասեմ, կոմունիստական ժամանակահատվածում, այդ 37 թվականին, 30-ական թվականների 40 պատերազմից հետո ցեղասպանություն բար չկար, կոտորած բար, 1-2 բան պատմելու համար մարդում Սիբիր էին ուղարկում, գնդակահարում էին։ Եթե դու ասել, այսինչ երգը իրականում Անդրանիկին նվիրված երգ է, գնդակահարում էին կամ Սիբիր էին տանում, այսինքն մեր ժողովուրդը այնպիսի ցավ է կրել, այնպիսի դիմադրողականություն ունի այս նյութի շուրջ, չեն կարող մեզ մոռացնել, անհնար է։ Մարդը ուզի էլ մոռանալ չի կարող, սա մի վերք է, որ մեր մեջ մնալու է, ուղղակի ինձ թվում է, խնդիրներն է, որ այդ վերքի հետ պետք է ճիշտ աշխատել, ինչու ես մոռացնում, մի մոռացու, զարգացու, ճիշտ աշխատիր, թող այդ ցավը իոկուտ քեզ, իոկուտ քո հայրենիքի, իոկուտ մարդկանց, իոկուտ բարին ծառայի, դա կարող է, երբեմն երբ դու ցավը ճիշտ ես օգտագործում, գիտեք դա դառնում է բժշկի տված դարը, հաբ, դեղ, չէ, սրսկում են, մեզ ցավ է պատճառում, բայց մենք բուժում ենք, և այս ցավը մեր կարող է մեզ բուժել, մեր ապագայում մեզ կարող է պետք գալ, շատ կարող է պետք գալ, եթե իհարկե բժիշկը ճիշտ է օգտագործում այն, իսկ ո՞վ է բժիշկը, դա մեր ժողովրդի մտավորական զանգվածն է։ Ես չեմ կարող բոլորի համար ասել, բոլորին պարտադրել ոչ մեկին, բայց ինչ-որ մի զանգված, ինչ-որ մասը դրանով պետք է լրջորեն զբաղվի։ Հիմա տոն չեն տա, իհարկե, ասեն մոր այսօրվա դիվանագիտությունը սա է պանջում, մենք ես ենք ուզում, են ենք ուզում, բայց մենք մոռանալու իրավունք չունենք։ Պետրոսյան, դուք շատ հետաքրքիր թեմա բացեցիք այդ մտավորականությունը։ Հիմա նույնիսկ եթե չխոսենք ցեղասպանության մասին, մենք տեսնում ենք ինչ ողբերգություն եղավ մեր ժողովրդի հետ, կոչեցին Արցախը մեր պատմական հայրենիքի մի մասը։
Բայց մենք տեսնենք, որ հայ մտավորականությունը, ես չեմ ասում բոլորի հանդեպ, կան իհարկե բացառություն, բայց մեծ մասամբ ամենահայտնի դեմքերը փակվել են, չեն ուզում ուշադրություն չեն դարձում այդ ազգային հարցերի շուրջ։ Ինչու է դա եւ ուր դա կտանի։ Ինչու ենք ճում, մենք նույն սովետական միության ժամանակ դուք հիշացրեցիք 30-ականներ, 40-ականների ռեպրեսիաներ, բայց նույնիսկ 60-ական, 70-ականներ մեր մտավորականությունը ավելի հայրենասեր ազգային գաղափարներով էր առաջնություն, քան անկախ Հայաստանի մտավորականությունը։ Ինչու է դա այդպես։ Այդ ժամանակվա մեր ռեսուրսները այդպիսին էին, կրթական որակը դա էր, իհարկե այդ նոմենկլատուրային մտավորականությունն էր այնուամենայնիվ, որ փորձում էր ոտքի կանգնել, ինչ որ նա ուներ կուտակացցավ և ընդվզեց ոտքի կանգնեց, ինչի հասավ, թե ինչի որ հասավ։ Գալով մեզ, ես հիմա դժվարանալու եմ ուրիշների անունից խոսել, բայց ինչ որ չափով ես հասկանում եմ խնդրի էությունը, դա լուրջ խնդիր է և բազմաշերտ խնդիր է, դա այդպես մի բառով չի կարելի ասել։ Շատ կարևոր խնդիրներից մեկը այն է, որ այսօր մենք ապրում ենք մի ինֆորմացիոն դաշտում, որտեղ հայկական միտքը պառակտված է, բզիկ-բզիկ է եղած։ Մտավորական մարդ, ուղղակի էլեմենտար կարծիք հայտնի, անգամ իր մասնագիտության բերումով, թատրոնի մարդ, բժիշկ, գրող, ինժիներ, լուրջ մարդ, լուրջ կարծիք հայտնի, ինչ որ բանի շուրջ։ Այդ կարծիքը մինչև իր ում կնդրի ականջին հասնի, հանդիպում է հազարավոր ստատուսների, մսխվում դրա մեջ, չմարսված, այդպես աղացած դուրս գալիս եւ այդպես հասնում իր ում կնդրին։ Այսինքն մտավորականության մասը չի ուզում դառնալ այդ հարցակումների զոհը։ Սա շատ վտանգավոր ժամանակահատված է, երբ դու վախենում ես կարծիքդ հայտնել։ Մտավորականների մասն ասել եմ ոչինչ, ես կարծիքս կհայտնեմ, թող ինձ փախարակեն, թող ինձ հայհոյեն, ես թող վատամարդ դուրս գամ, բայց ես իմ խոսքը ասեմ։ Բայց մի խումբ են մտավորականները այսպես են ասում եւ արդարացիորեն, իրավամբ։ Լավ, եթե ես մեկին մի բան եմ ասում, պիտի խոսքը ստեղ հասնի։ Եթե իմ խոսքը տեղ չի հասնելու այդ աղմուկ աղղակի, այդ հայհոյանքների մեջ, ես ինչ եմ ասում։ Միևնույն է, եթե դու ասում ես արևը բարձրացավ, քեզ ասում են դու նախկիններից ես, եթե դու ասում ես լուսինը բարձրացավ կամ ցուրտ ընկավ, ուրեմն դու ներկաներից ես, ինչ էլ անես, քեզ պիտակավորում են։ Մարդու միտքը պիտակավորված է։ Այսինքն դու գիտես, ինչ էլ ասես, 500 հոգի այսպես են մտածելու, 500 հոգի այնպես են մտածելու, եւ բոլորը թքած ունեն ճշմարտության վրա։ Դու ճշմարտություն այսպես մեղմ ասած, քո խոսքի, քո ճշմարտության վրա։ Այսինքն ասողին լսող է պետք։ Այսպեսի մի հարց կա, ճիշտ է, հայերն ասում են նաեւ լսողին էլ կարգին ասող է պետք, բայց հավատացեք, այսօր այնպիսի խժդժություն է այդ ինֆորմացիոն դաշտում, ուն կնդրող մարդիկ այնպիսի խճճված բանի մեջ են, որ շատ դեպքում չեն ուզում մարդիկ խոսել։ Սա մեկ։ Երկրորդը, մի կողմից էլ լավ է, որ շատ չեն խոսում, որովհետև պետք է խոսի կոմպիտենտ մարդը, բանիմաց մարդը։ Օրինակ մենք ունենք քաղաքագետներ, որոնք խոսում են, ես հաճույքով եմ լսում իրենց։ Իհարկե նրանք էլ այդպես նանցել են թաղում, որովհետև դու ես կողմից ես, դու այն կողմից ես, բայց ուսանելի բաները ես վերցնում եմ, այնուամենայնիվ խոսում են, բայց ցավալի է, երբ խոսում է անտեղյակ մարդը։ Չի կարելի թատրոնի մարդուն, արվեստի մարդուն, բերել քաղաքական այսպիսի բարդ իրավիճակներում այսպիսի հարցեր տալու, ասել դե ասացեք ելքը որն է, նա էլ սկսում է ելքը, ախր ինչ ասեմ, դառնորեն պիտի ասեմ ծիծաղելի է կամ լալու։ Դրա համար մի մասն էլ դրա համար չի խոսում, իսկ ով որ ավելի ինչ երևի սա, հետո մի ուրիշ նրբություն էլ կա։ Մտավորական մարդը պիտի ունենա որոշակի կարողություններ։ Մտավորականը միայն ուսուցիչը չի, մտավորականը միայն մտքի աշխատանքով ապրող մարդը չի։ Մտավորականը եւ պիտի ունենա գիտելիքներ, բայց եւ պիտի ունենա կամք։ Ինչ ենք մեղադրում։ Մեր պատմությունը մեզ բերել հասցրել է այնպիսի միտեղ, որ տեսնենք մեկը գիտելիք ունի, գիտելիքիցով կամք չունի, իսկապես կամք չունի, մեկը խելք ունի, հնարավորություն չունի, մեկը կամք ունի, խելք չունի, այլ ամբողջ բարդությունը այնտեղ է, որ այդ չեն կարողանում հավաքվել միտքը, կամքը, գիտելիքը, իրար հետ միասին գործել, այս ժամանակ մենք իսկապես ուժեղ կլինենք, երբ այդ ամեն ինչը միանա եւ կդառնա մի բռունցք։ Իսկ դրա համար այսօր մեր ամենավտանգավոր ճշնամին մեր երկպառակություններն են, մեր վտանգված վիճակը, ճշնամու ջրաղացին իսկական ջուր լցնելը, իրար փախարակելն է, անընդհատ իրար թունավորում ենք, ով ինչ ասում իրար թունավորում ենք, չենք էլ փորձում իրար լսել, լսել անգամ չենք ուզում իրար, խնդիրը այն է, որ մենք իրար չենք ուզում լսել, ոչ թե չենք լսում, չենք ուզում արդեն լսել,
լավ, նա այլ կերպ է մտածում, դու այլ կերպ, բայց չէ որ ուժ պիտի ունենաս, որ կարողանաս դիմացինին լսել, միգուցե նրա կարծիքի մեջ, որ դու այդքան համաձայն չես, մի ուսանելի բան կա։ Աստվածաշնչյան մի պատմություն ուղղակի բերեմ Սողոմոնի մասնունի առակներից մեկը, երբ երկու մայր կռվում են երեխայի համար, վերջի վերջը ով է թողնում, ով իսկական մայրն է։ Ես դրա համար կոչ եմ անում բոլոր մարդկանց, եթե կոչ անում իրավունք ես ունեմ, եթե դուք իսկապես սիրում եք մարդկանց, եթե դուք իսկապես սովորում եք, սիրում եք ժողովրդին, խնդրում եմ իրար փորձեք լսել։ Իմ մեծ եղբայրները գիտնական են, շատ խելոք մարդիկ են, սրանից 35 տարի առաջ էր երևի, մեծ եղբայրս ծայրացավ վրաս, նորմալ բան է, ինչ հարցերի շուրջ այդպես ողբարական, ես ինչ-որ ըմբոստացա, ինչ-որ բաներ էի պատմում, չգիտեմ, զայրացա վրաս, որպես մեծ եղբայր, ես ձենս կտրեցի, եվ դրա միջ մի գեղեցիկ բան կա, եվ նա ինձ ասեց մի բան, որ ես չեմ մոռանա ամբողջ կյանքս, դաջված ունեմ այդ դժվարտությունը, ինձ գիտեք ինչ ասաց, ասաց Վարդան, տիեզերքում ամենաթանկ բանը մայրն է, չկա ավելի թանկ բան, քան մայրը, իհարկե, բայց լավ հիշի, եղբայրս ասաց, ժողովուրդը մորից թանկ է, ասաց ու գնաց նեղացած, ես ամբողջ կյանքս չեմ մոռանասա։ Ուրեմն, եթե սիրում եք ժողովրդին, մի մեղադրեք իրար, մի ջարդեք, մի փշրեք, հակասական կողմից, հակադիր կողմերից հասկացեք իրար, փորձեք այդ լուծումը գտնել, խոսքը վերաբերում է մեր հարազատ մորը։ Ինչու ես ինչ չեմ գցում քաղաքական, ես ինչ են ինչ տարածքներում, ինչու ես անտեղի տեղը դրոշներ չեմ բարձրացրել, ես տեղյակ չեմ, կոմպիտենտ չեմ, այս հիմա եմ, այստեղ եմ կոմպիտենտ, ես բեմի վրա եմ խոսում, և դա ազդում է մարդկանց վրա, այնտեղ եմ գոտեպնդում, այնտեղ եմ նրան ողնաշարը պետք պնդասնել, այնտեղ եմ խոսում, և այնտեղ է իմ խոսքը լսելի։ Անհրաժեշտության դեպքում էլ, ինչպես ասում են, ըստ հրամանատարի հրամանի, ինչքանով կարողանամ, ոնց կարողանամ, և այսօրվա ապրիլի 24-ն է այսօր, այո, և այսօր ես տխուր ծանր օրը, երբ մարդիկ գլուխը կախ, խոկալով, մտքերի մեջ գնում են հարգելու մեր զոհերի հիշատակը, մարդիկ թող այդ մասին մտածեն, մենք իրավունք չունենք մոռանալու մեր պատմությունը, մենք իրավունք չունենք մոռանալու այն, ինչ եղել ենք, առանց դրա դու ապագա չես կառուցի, ապագան կառուցում են պինդ հիմքի վրա, իսկ մենք լավ պինդ հիմք ունենք, այդտեղից պետք է ավելցուկները հանել, մյուսները կատարելագործել։ Խորին ցավով ասում եմ, որ մենք, այո, մեծ կորուստներ ունեցած, տառապանքի մեծ ցավ, մեծ փորձ ունեցող ժողովուրդ ենք, և մենք պետք է կարողանանք այս ծանր վիշտը օգտագործել ապագայում մեզ համար։ Հույս ունենանք, որ մեր ժողովրդին կհաջողվի միավորվել և այս էջն էլ ողբերգական թերթել, անցնենք դեպի ավելի լավ ժամանակ։ Շնորհակալություն, Ալֆենյուսի հյուրն էր դերասան Վարդան Պետրոսյանը։